Մենակ չեմ այսօր, ոչ էլ մտահոգ։ Գիշերն է ահա ծանրաթաթ իջնում։ Գրասեղանիս անկյունում անհոգ ճարճատում է իմ հեղուկ ճրագուն։ Սերը, վիրավոր, խև գայլի նման վերջին ճիգերով թաթերն է լիզում, իսկ գինեգավիս շուրթերով անձայն հոսում է հոգուս կծպծան քաղցուն։ Այգում լուսնի հետ սեթևեթելով, հին բեկտենին է ճապուկ օրորվում։ Ջութակի ձայնը հոգուս մեջ ծնվում, անշոր անցնում է գիշերվա միջով։ Շողավարդերը այնտեղ ոչ հեռվում, ճոճվում են իրենց հլու նազանքով։ Տես, շիկահավն է անխնա ճռռում, վերջին կաթիլն է քամում իմ օրվա։ Մահաբաճկոնը հագին մի ծերուկ նստել է խոնավ դալարի վրա։ Հեգ եղեգների շամբ ու պուրակը լցվել է նորից փարթամ սաղարթով։ Դրացիների շան փոքրիկ ձագը թիթեռ է բռնել, շոյում է թաթով։ Օրվա հոգսերը թոթափած մի կին քրտինքն է սրբում հին թաշկինակով։ Իսկ արագիլը տուն եկել կրկին, բարեբանում է խնկելի կանչով, որ գարունները բարեհռչակվեն հպավորությամբ անբասիր մանկան։ Բյուր սաղարթները, որ վերածնվեն ծննդկան ճիչով գարունված աշնան։ Իմ հոգում տրված պատարագները, որ մոլորասիրտ աղոթքը կանխեն, հավերժագիշեր մտորումներս մանուկ լույսի դեմ նորից ընկրկեն։ Որ զանգեր հնչեն ամեն լուսայգին, անապակ հոգու նոր օրվա հույսով, քողը պատռվի լույսի երեսից, որ կյանքը շողա նորօրյա լույսով։ Մենակ չեմ այսօր, ոչ էլ մտազբաղ, մութն է պարզապես ուսերիս իջել։ Գրասեղանի անկյունում, ավաղ, տեսնես այն ով է ճրագը մարել։ Անթափանցելի մի լռություն է, ու պատնեշված են երգերս վաղուց։ Շատրվանի պարզ շիթերի նման հորդում են նրանք անտակ իմ հոգուց։ Վաղուց անցել եմ ինքնամերկացման ճանապարհներով և գիտեմ անդարձ։ Կյանքը խզբզեց հոգուս մատյանում, չեմ ակնկալում պայծառ վերադարձ։ Այս լիակատար մոռացության մեջ դժվար է զատել խավարը լույսից։ Ինչպես ընկալեմ դաշներգը հոգուս, ցայգը խուսափեց ծնվող արևից։ Ամպը լեռան կատարին հյուսեց տան հիմքը։ Ցավից սիրտը ճաքճքեց արցունքով լիքը։ Ամպը ապա մայրացավ, դատարկեց ստինքը։ Ձագը վերև սլացավ, գրկեց երկինքը։ Ամպը լեռան կատարին թողեց տան հիմքը։ Ցավից պռունկը ճայթեց, ձագն էր ու ինքը։ Այնտեղ եմ ուզում, այնտեղն եմ ուզում, գիրկը վարսագեղ, դալար սաղարթի, բարձրուղեշ ծառի կատարին անհաս, ուր առասանը դալուկ իմ հույսի, լավատեսությամբ երանավետյալ, հեգ ծածանվում է ի սպաս մարդկության։ Այնտեղ եմ ուզում, այն տեղն եմ ուզում, նորոգ հույզերի և հրաշագործ մտատեսության այն կացարանը, ուր դիմակներից հեռու կմնա անծածկույթ հոգիս, այն անդորրավետ հանգստարանը, ուր խնամարկու լույսի զորությամբ և անչարության գավը շուրթերիս, ոգելով երգեր ճշմարտաբերան, կցրեմ բոլոր սին տագնապները իմ գաղտնորոգայթ։ Այնտեղ եմ ուզում, այն տեղն եմ ուզում, ուր կերգի հպարտ լուսարձակ հոգիս, ուր լեռնակարկառ բազուկները իմ չեն ծալվի երբեք հուսաբեկությամբ, և հավերժական խարխափումներս կփոխարկվեն քայլերով հաստատ։ Եվ թող ինձ ձուլեն ոգեղենության քուրաների մեջ, թող գորշ մրուրը անարդարության հալչի անկապույտ օրերիս նման։ Վաղուց պատռել եմ քողերը բոլոր բառիս երեսից։ Ուզում եմ այնտեղ, ուր դեռ կայծում է լույսն ավետիսի։ Աղոթքը զենք է դարձել, ու զենքը դարձել է աղոթք։ Թշնամին հոգի է վարձել, ձեռքեր է վարձել անամոթ։ Երկինքը հպարտ է ինձ պես, աչքերում կայծակ ու որոտ, աստղերը արևներ դարձել, այրել են ձեռքերն անամոթ։ Աղոթքը զենք է դարձել, մեր զենքը սրբազան աղոթք։ Աստղերը արևներ դարձել, բերել են խաղաղ առավոտ։ Աղոթքը զենք է դարձել, ու զենքը դարձել է աղոթք։ Թշնամին հոգի է վարձել, թշնամին հոգու է կարոտ։ Երկինքը տխուր է ինձ պես, աչքերում կայծակ ու որոտ, աստղերը արևներ են դարձել, հայացքով հպարտ, վեհերոտ։ Աղոթքը զենք է դարձել, մեր զենքը սրբազան աղոթք, աստղերը արևներ դարձել, այրել են աչքերը մեղսոտ։ Կռունկին բնահան արել, աշխարհն են տվել իբրև տուն։ Կռունկն իր շեմքին ծվարել, իր մի թիզ անկյունն է ուզում։ Կռունկի թևերը կտրել, փակել են օտար հողում։ Կռունկը սկսել է քայլել, ոտքերն են դարձել տոկում։ Կռունկին աշխարհն են տվել, կռունկն աշխարհն ինչ անի, երբևէ շատին չի ձգտել։ Կռունկը հայրենիք ունի։ Դու մտմտա իմ փոխարեն, Տեր իմ, դու աղոթիր։ Ասա, որ ամեն ինչ լավ է, այս խավարը ցրիր։ Ասա, որ աստղերը կշուլալվեն երկնին ու կփայլեն նորից։ Կյանքի ոստոտ դեմքը պատռվել է, Տեր իմ, ինձ կարկատել օգնիր։ Չար վիշապը ահա սուր-սուր ակռաներով իմ արյունն է ծծում, Տեր իմ։ Ուժդ ցույց տուր, պահն է, հատիր դու այն թաթը, որ ձեռքեր է հատել, Տեր իմ։ Թե չէ ես հոգնել եմ, էլ ուժ չունեմ, Տեր իմ։ Նահատակված որդիք տուն են ուզում, սակայն ճամփա չունեն, Տեր իմ։ Իսկ հեքիաթս լուսե, բարու հաղթանակով քարին ընկել, փշրվել է, Տեր իմ։ Դու ինձ օգնիր, դու ինձ օգնիր, Տեր իմ։ Արագիլ, ամբողջ գիշեր չքնեցիր։ Ամբողջ գիշեր կարոտ էր երգածդ։ Աշնան արցունքի պես անհույս, ճաք տված նռան պես հասած էր։ Արագիլ, ամբողջ գիշեր արթուն էիր, թարթիչդ թարթիչիդ չեկած էր։ Գարնան ձնհալի պես անհույս, ծավալուն, ծավալուն լաց էր։ Արագիլ, ամբողջ գիշեր ծարավ էիր, թեպետ ծովը կտուցդ գտած էր։ Այն գաճաճ, գաճաճ մացառներում հոգիդ իր հոգին հանած էր։ Արագիլ, ամբողջ գիշեր չքնեցիր, կերածդ նշխարք հաց էր։ Ասում են, դու բերում ես միշտ, ինչու այս անգամդ տարած էր։ Ինձ խոցեցին մարդիկ, ցավը թեև անցավ, ճամփաներում կյանքի ափս բռունցք դարձավ։ Ինձ ասացին ուրիշ, նախատեցին թեև, գետն իմ ելավ հունից, ինձ տրվեցին թևեր։ Ինձ խոցել են մարդիկ, ցավը թեկուզ չանցնի, հիմա գիտեն նրանք թափը պրկված բասկի։ Վերջ, էլ չեմ լացի։ Վերջին արցունքս քամել եմ արդեն այս քարսիրտ դարի անհոգի գրկում։ Վերջ, էլ չեմ թախծի։ Վերջին անգամ եք ինձ տեսնում այսքան հուսահատ ու հեգ։ Վերջ, էլ չեմ խղճա։ Խիղճս թաղել եմ իր իսկ օրոցքում մորթված անմեղ մանկան շնչի հետ, վերջին արցունքիս, վերջին լացիս հետ։ Հանգիստ է այսպես։ Վայրի գազանը, որ առանց հոգի ապրում էր մինչ այս շատերի սրտում, ինձ էլ է տիրել։ Այսուհետ, ազգ իմ, պիտի ոչ թե լոկ պաշտպանվես սրից, այլ դու սրա տես ու թող պաշտպանվեն հիմա քեզանից։ Ազգ իմ, չպետք է խուսափես մահից, պիտի ընդունես նրան գրկաբաց, դարձնես նրան քեզ ապրելակերպ։ Այս դեպքում գուցե նա էլ հասկանա, որ շատ է դարձել առօրեական։ Մի տեսակ շատ է մեր տանը լինում, այնքան հյուրասեր մեր հարկի ներքո։ Եւ գալը նրա ոչ ժամանակին արժեզրկում է մի տեսակ նրան։ Չպիտի թախծես այսուհետ, ազգ իմ, այլ քո թշնամյաց թախծի պատճառը դու պիտի դառնաս։ Եւ ոչ մի արցունք, լսում ես, ազգ իմ, եւ ոչ մի արցունք այդ ստահակների ծարավ սրտերի հագուրդման համար։ Ճիշտ հակառակը, նրանց ամեն մի կաթիլ արցունքի եւ լացի դիմաց քեզ կամենում եմ մի բուռ լիաթոք հագեցած ծիծաղ, մի անսիրտ քրքիջ, վերջ, էլ սիրտ չկա, սիրտս վաճառել ու նրա տեղակ երկնքում թևող խեղճ հոգիների վրեժն եմ կրում։ Լսում ես, ազգ իմ, էլ ոչ մի արցունք, էլ ոչ մի թախիծ։ Փակում եմ պատուհանս։ Գնում եմ մեռնելու։ Վերջացած է ամեն ինչ։ Սենյակի առեղծվածային լռության մեջ ձայնում է սողնակը։ Լսվում է հնացած դուռը։ Մութ է։ Դռան արանքից մի զույգ պսպղուն աչքեր են ինձ նայում։ Փաստորեն ես միակ շնչավորը չեմ դեռ։ Հույսն է։ Աշխարհակործան այս քաոսից փախել, թաքնվել է իմ զգեստապահարանում։ Իսկ գուցե դեռ հնարավոր է ապրեցնել նրան, մարդիկ։ Լողում էր քաղաքը, ապրիլյան փոթորկալի օվկիանոսում։ Քամին բերում էր արնաթաթախ քարերի բույրն ու ծեփում անպտուղ հիշատակների պատերին։ Վերջապես թմբիրից դուրս եկավ քաղաքը, ու թափառական ժամերն ուղղություն ստացան։ Ժամանակի ձեռքերը շտապում էին, շատ էին շտապում։ Հևոց, հևոցի հետևից։ Քաղաքը խարիսխ ձգեց անպատկառ մեղադրանքների կայանում։ Նրան դատեցին անմնացորդ նվիրվածության համար։ Դատավճիռը՝ ցմահ բանտարկություն վերելքների ու վայրէջքների կիսաճանապարհին։ Կարոտի բույրը տարածվում է սառը գույներով ներկված պատերին։ Քաղաքի ոգին կծկվում է կերակրափողի մեջ։ Նա շնչահեղձ է լինում։ Հետմահու դատական բժշկի եզրակացությունը. քաղաքը, չդիմանալով կատարված հանցանքի ծանրությանը, ինքնասպան եղավ։ Չմեղադրել ոչ ոքի։ Ես դարերի քողը, թեկուզ կրեմ ուսիս, իմ աչքերից հիմա պիտի պատռեմ ահա։ Խարանվածի նման որքան դեռ պիտ տանջվեմ հողն իմ ունենալուս, չունենալուս համար։ Ես պիտ քայլեմ հեռու, երեք գույնի կանչով։ Ուր էլ գնամ կյանքում, ապրեմ պիտի այստեղ։ Արյուն թափեմ թեկուզ, պիտ փայփայեմ ամուր երկնից կապույտ պատառ, պիտի տնկեմ հասկեր։ Իմ պատմության քողը ուսիս պիտի մնա։ Այն գամված է ներսիս անհույս ցավի նման։ Աչքս պիտի պարզեմ, պիտի նայեմ հեռուն և այսուհետ պիտի փառաբանեմ միայն։ Դու շենացիր, երկիր, ծանր լուծդ գրկած, հերիք կքվես ցավից, հերիք ճկվես, հերիք, արմատներդ ձգիր, որդոց արյամբ ջրված։ Ծեր մանուկի նման հերիք տանջվես, հերիք։ Զարկ տուր ահա գնացող ահ ու վտանգներին, հոգուս ընկեր դարձիր, հույս տուր, հող իմ, ասա, թեկուզ ինչ էլ լինի, չեն ապրի քո գրկում օտար ազգի արդիկ, մի թող նրանց անսան։ Ես դարերի քողը, թեկուզ կրեմ ուսիս, իմ աչքերից հիմա պիտի պատռեմ ահա։ Արյուն թափեմ թեկուզ, երկնի կապույտն առած, պիտի տնկեմ հասկեր, մի բուռ հողիս վրա։